Բարև հերոսադիտող բարեկամներ, եթերում դարձ հոգու և ինքնության ծրագիրն է։ Նա, ով ստեղծեց, արու և եք ստեղծեց նրանց և ասաց, դրա համար տղամարդը պետք է թողնի իր հորն ու մորը և գնա իր կնոջ ետևից, և երկուսը պետք է մեկ մարմին լինեն, ապա ուրեմն ոչ թե երկու, այլ մեկ մարմին են։ Եվ ինչ որ միացրեց Աստված, թող մարդը չբաժանի, գրված է Մատթեոսի ավետարանում։ Ավետարանը չի ասում լքիր քո հորն ու մորը և Աստծո 10 պատվիրաններից 5-րդը խստագույնս խրատում է. «Պատվիր քո հորն ու մորը, որ քո օրերը երկար լինեն այն երկրի վրա, որ քո Տեր Աստվածը կտա քեզ»։ Աստված օգնական, Հայր Սուրբ։ Աստված պահեցես։ Հայր Սուրբ, այսօր խոսենք պսակի խորհրդի մասին, իսկ մենք հինգ տակարանից դեռևս ծննդոց գրքից ծանոթ ենք պսակի խորհրդին, Ադամի Եվայի պսակին, գուցե ոչ այսօրվա բովանդակությանը հարիր, բայց արդեն կար պսակը և կար առաջին պատվիրանը։ Ինչպես ճիշտ նկատեցիք, պսակի խորհուրդը հաստատվել է Եդեմական դրախտում, երբ որ Արարիչը ստեղծեց մարդուն, Ադամին, և նրա կողից ստեղծեց կնոջը, Եվային, որովհետև Ադամը մինչև այդ ինքը իրեն մենակ էր զգում, և դրանից հետո է, որ Աստված օրհնեց Ադամին և Եվային և ասաց, աճեցեք, բազմացեք, լցրեք երկիրը և տիրեք դրան։ Այսինքն միությունը օրհնեց Աստված և դրախտը բնականաբար համարվում էր եկեղեցի և եկեղեցին էլ երկրի երեսին համարվում է և այդպես էլ կա դրախտն է, երկնքի արքայությունն է։ Այստեղ դրա համար մեր զույգերին եկեղեցու մեջ օրհնում ենք հենց այդ նույն իմաստով և խորհրդով, որ աճեն, բազմանան և լցնեն երկիրը և տիրեն դրան։ Դրա համար եկեղեցուն պսակը խորհուրդ է, օրհնության նպատակն է, որ ամուսնացողները զավակ ունենան, դրա համար Աստուծո խոսքը ամեն մի պսակի խորհրդի կատարման ժամանակ մենք կրկնում ենք, որ աճեն, բազմանան և լցնեն երկիրը և տիրեն դրան։ Այս Սուրբ, մեր հերոսադիտող բարեկամների համար բացատրենք, թե ինչպես է կատարվում ներկայիս խորհուրդը, ինչ է անհրաժեշտ պսակի համար։ Նախ պսակի համար անհրաժեշտ է, որ զույգերը լինեն իրարից հեռու, այրունակցական կապ չունենան, լինեն իրար սիրող և իրենց հարազատների վկայություն ունենալով կան դեպի եկեղեցին։ Պսակի խորհուրդը իհարկե մաշտոցի մեջ ամբողջությամբ ամփոփված է, ինչպես է կատարվում կամ ինչպես է կատարվել հնում, ավանդությունները տարբեր են եղել, եկել են եկեղեցի և եկեղեցով օրհնվել են իբրև ամուսիններ։ Պսակի խորհուրդը նման է Քրիստոսին և եկեղեցուն, որովհետև Քրիստոս փեսան է, իսկ եկեղեցին հարսն է։ Եկեղեցու և Քրիստոսի մեջ տարբերություններ մենք չենք գտնում, այլ գիտենք, որ ամբողջականություն են, այդպես պետք է լինեն ամուսնացող զույգերը։ Իսկ պսակի խորհուրդը այժմ կատարվում է այսպես, ծնողների համաձայնություն, հարազատների համաձայնություն ունենալով գալիս են եկեղեցի և քահանան Սուրբ Սեղանի առջև կամ Սուրբ Սեղանից օրհնում է այդ զույգերի ամուսնությունը։ Պսակն, ինչպես ասվեց, հայ ռաքելական եկեղեցու 7 խորհուրդներից մեկն է։ Քրիստոնեական եկեղեցին տղամարդու և կնոջ միությունը նվիրագործել է կրոնական ծեսով, ամուսնության համար հատուկ արարողություններ հաստատել։ Պսակը և ամուսնությունը ողջախոհության և մաքուր կյանքի, ընտանիքի սրբության խորհուրդն են։ Հիսուս Քրիստոս տղամարդու և կնոջ միությունը համարել է Աստծո կողմից հաստատված։ Պողոս Առաքյալն ամուսնական միությունը նմանեցրել է եկեղեցու հանդեպ Քրիստոսի ունեցած միության և փոխադարձ սիրո հետ։ Առաքյալը պատվիրել է. «Հնազանդվեցեք միմյանց Քրիստոսի երկյուղով. Կանայք, հնազանդ եղեք ձեր ամուսիններին, ինչպես Տիրոջը. Տղամարդիկ, սիրեցեք ձեր կանանց, ինչպես որ Քրիստոս սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար»։ Պսակի խորհուրդը 3 մասերից է
բաղկացած։ Առաջին մասը քահանան օրտնում է իրենց երթումի համաձայն իրենց միությունը, երկրորդ օրտնում է, որ Աստված իրենց զավակներ պարգևի, երրորդ օրտնում է, որ այդ զույգերը կյանքում դժվարություններ չունենան։ Այս Սուրբ Պսակի ընթացքում մենք ունենք պարտադիր վկաններ։ Ցանկացած խորհրդի պարագայում, ասենք, նույնպես մկրտության խորհրդի ժամանակ էլ մենք, եթե մարդը հեթանոսությունից գալիս է դեպի քրիստոնեություն, պետք է վկա լիներ, ժամանակին այդպես էր, եւ վկան հետագայում փոխարինվեց կնքահոր, որ պետք է նաև հոգ տաներ, խնամեր նոր դարձի եկածին ճիշտ ճանապարհի վրա պահելով։ Պսակի խորհուրդը նույնպես չի տարբերվում մկրտության Սուրբ խորհրդից, եւ պսակի խորհրդի մեջ ունենք մենք նուրբ կանոններ, որ առևանգման դեպքում քահանան իրավունք չունի ամուսնություն կատարել, կամ երբ որ այնտեղ հնչում է տերես կամ հնազանդես այս արտահայտությունը, դա իրենց երթումն է, եւ այդ երթումի ժամանակ նաեւ պետք է Աստուծո տան մեջ հավատացյալներից լինեն մարդիկ, ովքեր որ Աստուծո առջև վկայություն կտան, որ այդ մարդիկ ասել են տերեմ կամ հնազանդեմ, որովհետեւ այդտեղ նուրբ կետ կա, եթե քահանային զույգերից մեկը պատասխանի տեր չեմ կամ հնազանդ չեմ, քահանան իրավունք չունի ամուսնացնելու, որպեսզի բացառվի բռնությունը կամ կեղծիքը հետագայում, որ այդ երթումը տեղի է ունեցել կամ չի ունեցել, դրա համար մեզ պետք է նաև վկաներ, դրա համար քահանան ասում է Սուրբ խաչի, Սուրբ ավետարանի, հավատացյալների եւ օծյալ հոգեվորականի առջև պետք է խոստանաս, որ հետագայում նման խնդիրներ առաջ չգան, լինի բաց հասարակության առջև զույգերի միությունը։ Հայր Սուրբ, երբեմն զույգերը դժվարությունների են հանդիպում չիմացության, չտեղեկացվածության պատճառով, եկեք ասենք, ինչ օրերի, ինչ ժամանակներում կարելի է ամուսնանալ, կատարել խորհուրդը պսակի։ Ընդհանրապես պահոց և տերունի օրերին արգելված է պսակի արարողություն կատարել։ Շատերը նեղվում են, որ իրենց որոշած օրը չի լինում, իհարկե իրենք հաշվի են առնում շատ հաճախ իրենց ծննդյան օրը կամ հայրիկի կամ մայրիկի կամ շատ իրենց համար կարևոր մի թանկ օր, եւ որոշում են պսակի խորհուրդ կատարել, սակայն այդ ժամանակահատվածում եկեղեցում արգելված է լինում պսակի օրնություն կատարելը։ Պսակ այն խորհուրդներից է, որ տարվա մեջ ունի արգելված օրեր եւ ունի արտոնված օրեր։ Պահքի և տերունի օրերը հստակ առաքելական տիեզերական եկեղեցու որոշումները և մեր եկեղեցու կանոնագրքերը արգելում են, որ այդ օրերը պսակի խորհուրդ կատարվի։ Սակայն մենք այսօր այդպես չի, որ շատ խիստ ենք մոտենում, մենք շատ խիստ չենք մոտենում մեր զավակներին իրենց չիմացության համար, ուղղակի մի թեթև հայրական խիստ մոտեցում ենք ցույց տալիս, որ հետագայում ուսումնասիրեն, հասկանան կամ հարցնեն, սովորեն, որ պահեն իրենց հայկական ավանդույթները, իրենց եկեղեցու կանոնները։ Կարելի ասել, որ մեծ պահքին բացարձակապես արգելված է պսակի խորհուրդը, մենք միայն չենք կատարում ավակ շաբաթին, վերջի շաբաթին չենք կատարում պսակի խորհուրդը, ստիպված անում ենք, օրհնում ենք, որ իրանք հետագայում այդ սխալը չկրկնեն։ Հայր Սուրբ, մենք ունենք գեղեցիկ ավանդություն, այդ խորհուրդը, որ կատարվում է, այսինքն քահանան սկզբից 3 անգամ հարցնում է ծանոթ հարցը՝ «Տերես որդիակիմ» և «Հնազանդ ես աղջիկս»։ Ինչու համար են այս հարցումները։ Այդ հարցումները քիչ առաջ ես որ ասում էի, քահանան երթման արարողություն է կատարում, ինքը պետք է ասի, այո, Հայր Սուրբ, Տերեմ, Աստուծո հրամանով, այսինքն մենք դա էլ ենք զեղջել մեր հավատացյալների չիմացության առումով, որ ասում ենք միայն տերես կամ հնազանդ ես կարճ, դա իրենց երթումն է, որ միչև կյանքի վերջ իրենց ընտանիքի բոլոր որոշումներին և օրենքներին պետք է տեր լինեն և հնազանդ պետք է լինեն։ Հայր Սուրբ, ձեր պրակտիկայում դուք էլ հավանաբար հանդիպած կլինեք, որ շատ տղամարդիկ ասում են, «Վերջ, դուք արդեն ասել եք, որ հնազանդ եմ ու ես ձեր տերն եմ»։ Այսինքն այստեղ նաև միստրկական վիճակի հավասար երևույթի ենք հանդիպում, որ տեր եմ ու հնազանդ ես, այսինքն պետք է այսպես տրուկի նման ծառայես։ Կարծում եմ դուք հանդիպել եք այդ կարգի արտահայտությունների եւս։ Երբ որ
մի նոր ընտանիքի հորդում եմ, առաջինը դրա բացադրությունն եմ տալի Սուրբ Սեղանից, որ դա ստրկական վիճակ չի և դա չի նշանակում մեկը տիրակալ է և մյուսը ծառը։ Ոչ, քրիստոնյական ընտանիքում հավասարություն է։ Քրիստոսի եկեղեցու մեջ եկեղեցին ստրուկ չէ, այլ ազատ է, ազատ վիճակ է և եկեղեցին ազատորեն քայլում է աշխարհի մեղքերի վրա։ Դրա համար է ասում, ինչպես որ Քրիստոս է սիրում իր եկեղեցուն, այնպես պետք է ամուսինը սիրի իր կնոջը, և որտեղ որ կա սեր, այնտեղ կա Սուրբ Հոգի, և այնտեղ չկա բռնություն և բռնակալություն, եթե այդտեղ չի լինում հավասարություն, ուրեմն այնտեղ չկա Քրիստոս, այնտեղ չկա քրիստոնյական ընտանիք հասկացողությունը։ Դա երթում է, որ Աստուծո առջև տալիս են, որ պետք է միջև կյանքի վերջ միասին լինեն և չշեղվեն, անկողինը Սուրբ պահեն, չպղծեն, բայց դա չի նշանակում իրենք պետք է պղծեն և կնոջ գլխին էլ իշխանություն բանեցնել, այդտեղ իշխանության խնդիր չկա, այդտեղ հավասարության խնդիր կա։ Հին կտակարանից սահունացնենք նոր կտակարանին և ամուսնության թեման շարունակելով հասնենք Պողոս Առաքյալին, Եփեսացիներին ուղված թղթում նա ունի իր այդ խրատները Տեր և հնազանդ լինելու մասին։ Աշխարհի հզոր տղամարդն է լինի, հայ տղամարդի մասին եմ խոսում, իր կինը, իր քույրը, իր մայրը, եթե գտնվեց ցածր մակարտակի վրա, այսինքն մեղքի մեջ, նա շատ շուտ կոտրվող և պարտվող է։ Բնականաբար մենք, որ հաղթում ենք պատերազմում կամ հաղթում ենք կյանքում, դա գալիս է մեր կանանցից, գալիս է մեր աղջիկներից, որովհետև մեր զինվորը մտածում է այնտեղ, որ իմ մայրս, իմ քույրս թիկունքում են, չպետք է փախչեմ, չի անտեսում։ Այսինքն մեր կանայք աղջիկները քաջ են և ոչ մի տղամարդ չի կարող ստրկական վիճակում բերել։ Իհարկե բացառություններ լինում են, բայց դրանք ես կարող եմ ասել, որ քրիստոնեությունից շատ հեռու մարդիկ են։ Ի դեպ, հայր Սուրբ, կանայք իրենց շատ լավ են զգում, իրենց կին են զգում, երբ որ շրջապատված են իսկական տղամարդկանցով, նման ձևով, ինչպես որ տղամարդիկ են իրենց լավ զգում, լավ կանանց շրջապատում, այդպես էլ կանայք, որ իսկական, առնական, լավ տղամարդու ներկայությամբ։ Դուք եկաք իմ ասացի գաղափարին, որ հավասարության դեպքում են գնալու առաջ։ Հայր Սուրբ, ով ունի իրավունք պսակ կատարելու, պսակադրելու։ Պսակի խորհուրդը միայն ու միայն օծյալ հոգևորականները իրավունք ունեն կատարել։ Հեռուստադիտող բարեկամներ, այսպիսին է պսակի խորհուրդը, բայց սրանով մենք չենք հավարտում պսակի մասին խոսել, բացատրել պսակի խորհուրդը, որովհետև ցավոք սրտի մենք ունենք նաև ամուսնալուծություններ, որոնք կատարվում են դարձյալ եկեղեցու միջոցով, դարձյալ հոգևորականի միջոցով։ Եվ մեր հաջորդ թողարկման ընթացքում Մակար Վարդապետ Հակոբյանի օգնությամբ կբացատրենք, թե ինչպես է տեղի ունենում ամուսնալուծությունը, բնականաբար իհարկե չուզենալով, որ այդպիսի կլինեն։ Աստված օգնական, Հայր Սուրբ։ Աստված պահի ձեզ։ Հեռուստադիտող բարեկամներ, ակնդիր և ունկնդիր լինենք հոգևոր լրահոսին։ Հունիսի 23-ին Քաշաթաղի շրջանի Հոչանց համայնքում վերաուծվեց Սուրբ Ստեփանոս եկեղեցին։ Արցախի թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի հանդիսապետությամբ և ձեռամբ հոգևոր դասի մասնակցությամբ նախ կատարվեց վերաուծման կարգ։ Ջրով և գինով մաքրվեց, ապա օրհնվեց Աստծո տունը։ Հոչանցի Սուրբ Ստեփանոս եկեղեցու հիմնանորոգումը և տարածքի բարեկարգումը 2018-ին ստանձնել է Թուֆենկյան բարեգործական հիմնադրամը։ Հիմնանորոգման ընթացքում եկեղեցին ստացել է իր նախկին տեսքը։ Վերաբացումից անմիջապես հետո Արցախի թեմի արժանապատիվ քահանատեր Մեսրոպ Խունոյանի ձեռամբ մատուցվեց Անդրանիկ պատարագը։ Պատարագին ներկա էր Քաշաթաղի շրջանի վարչակազմի ղեկավար Ստեփան Սարգսյանը։ Սուրբ Ստեփանոս եկեղեցին 17-րդ դարի կառույց է։ Սրբատան հիմնանորոգումն ու վերաուծումը մեր ժամանակի հոգևոր խիզախումներից է։ Եկեղեցու հողից մաքրելու ընթացքում գտնվել են 10-ից ավելի տապանաքարեր, խաչքարերի բեկորներ։ Օրվա խորհուրդն էր վերակենդանացնել արյան բազատագրված մեր հայրենիքի ամեն թիս հողը, պահպանել մշակութային արժեքները, նորոգ պահել եկեղեցին ոչ թե որպես միայն քարե կառույց, այլ նաև որպես ավատքի աղբյուր, զորավոր աղոթատեղի և ոգեղեն ամրոց։
Հայրաքելական եկեղեցու Արցախի թեմի վերաբացման 30-ամյա հոբելյանական միջոցառումների մեկնարկը տրվել է հունիսի 28-ին Գանձասարում։ Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցում Արցախի թեմի առաջնորդ Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի հանդիսապետությամբ և ձեռամբ կատարվել է հանրապետական մաղթանք։ Հոգևոր ծեսին ներկա են եղել ծագումով հայեր հերոստանախագծի մասնակիցները, ովքեր հազարավոր կիլոմետրեր են հաղթահարել Արցախ հասնելու համար։ Աշխարհահռչակ երգիչ Պատրիկ Ֆիորին Շուշիում հանդես եկել համերգային ծրագրով։ Արցախում կայացել է դեպի Սուրբ Էջմիածին, դեպի Սրբազան Արցախ համահայկական երիտասարդական երորյա հավաքը, որը մեկնարկել է հուլիսի 4-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, նորին Սուրբոցություն Տեր Գարեգին II ծայրագույն Պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսի օգնությամբ։ Այն կազմակերպվել է հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման ՀՀՄ-ի կողմից։ Սրբազան ուխտին մասնակցել են 280 եկեղեցասեր երիտասարդներ Հայաստանի և Սփյուռքի տարբեր թեմերից։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից խոր վիրաբ, նորավանք, ապա Արցախ եկած ուխտավորները հանդիպում ունեցան Արցախի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի և Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանի հետ։ Երիտասարդներն Արցախի Հանրապետության նախագահին ուղեցին իրենց հետաքրքրող հարցերն ու ստացան պատասխաններ։ ՀՀՄ-ը համախմբում է աշխարհասփյուռ հայկական եկեղեցիներին և համայնքային երիտասարդական կառույցներին։ Մեկտեղում հայ երիտասարդության ներուժը նրա ինքնազարգացման, ազգային և հոգևոր արժեքների պահպանության նվիրական գործում։ Եվ այս իմաստով ուխտեք հայորդիններն Արցախի հերոսական պատմության և ժողովրդի մեջ հնարավորություն ունեցան ճանաչելու իրենց ինքնությունը և Արցախի եկեղեցիներուն վերանորոգելու իրենց ուխտն Աստծո հետ։ Երուսաղեմում աշխարհի 3 կրոնների կենտրոնում հայերը հաստատվել են քրիստոնեության արշալույսին և ներկայումս ունեն իրենց թաղամասը՝ Երուսաղեմի հայկական թաղամասը։ Հնագույն կրոնական էթնիկ մի շրջան, 5 քաղաքի 1/6-ը, որտեղ գերազանցապես բնակվում են հայերը։ Խաղաղության քաղաքում, որտեղ սակայն մշտակա բացակայողը խաղաղությունն է, հայերիս ներկայությունը կարծես մնում է տիրական ու պատվական։ Սուրբ Երկրի հետ կապը առաջին տարից չէ, որ սկսել է, մենք գրեթե 3000-ամյա պատմություն ունենք։ Իսկ ավելի այդ կապերը սերտացան, երբ մեր Տիգրան Մեծ Թագավորը մոտարապես 30-ից 100 000 ըստ մեր պատմահայր խորենացու արհեստավորներ, գործավորներ, տարբեր մասնագիտության մարդիկ է Սուրբ Երկրից տանում Հայաստան, որպեսի նոր Տիգրանակետ մայրաքաղաքի կառուցման օժանդակ են, անշուշտ այդ կապը ավելի սերտացավ։ Առաջին դարում, երբ Սուրբ Թադեոս և Բարթոլոմեոս առաքյալները արդեն եկան Հայաստան, Աբգար թագավորին բժշկեցին, իսկ գիտեք, որ Աբգար թագավորը ուղղակիորեն նամակ է գրում մեր տիրոջը, և այդ նամակը հասնում է նրան, և Հովաննու 12-րդ գլխի մեջ, երբ հիշատակվում է, թե Երուսաղեմում կային հեթանոսներ, որոնք եկել էին տոնին, բայց նրանք հեթանոսներ չէին, հայեր էին, որոնք եկել էին և Աբգար թագավորի պատգամավորներն էին, և Աբգար թագավորը նրան խնդրել էր, որ Հայաստան գա։ Իսկ Աբգար թագավորը, տեսնելով, որ Երուսաղեմում քրիստոնյաներին հալածում են, զորախմբեր կազմեց, որպեսզի Երուսաղեմը ազատագրի և քրիստոնեական դարձնի, և այդ հայկական զորախմբերը հասան միջև Եդեսիայից Երուսաղեմ, և այնտեղ Սուրբ Հեղինե Թագուհին, Աբգար թագավորի կինը, նախաձեռնեց բազմաթիվ շինարարական աշխատանքներ, հատկապես Երուսաղեմում Սուրբ Հարության տաճարը, Սրբոց Հակոբյանց մայր տաճարում, ինչպես նաև Բեթխեհեմի Սուրբ Ծննդյան տաճարը, համբարձման սրբավայրը, որպեսզի դրանք մաքրվեն և ուխտատեղիներ լինեն, և դա բոլորի համար էր։ Շեշտադրում չկար ազգային որևէ կերպարի։ Հետո է, որ մեզ համար պարտադիր դարձավ ազգային շեշտադրումը Սուրբ Գրիգոր Լուսավորչից, արդեն 4-րդ դարից այդ շեշտադրումը սկսեց, իսկ 7-րդ դարում արդեն, երբ միաբանությունը հիմնադրվեց Սրբոց Հակոբյանց, ուղղակիորեն Երուսաղեմի հայոց պատիարքություն դիտխոսը սկսեցինք մենք գրել։ Փառք Աստծո, որ մենք 1600 տարի
կարողացել ենք պահպանել մեր եւ ինքնությունը եւ ներկայությունը Երուսաղեմում։ Պայքարի մեծ մասը անշուշտ Աստծո ողորմությունն է եւ այն մեր պահապան աշտակները եւ հոգեոր այն ներուժը, որ ունեցել են մեր նախորդները։ Եվ ինքնության պահպանությունն է այնտեղ, եւ հոգեոր ներկայությունը, եւ անշուշտ այն պատգամը, թե այն այգին, որ մեզ է տրված, մենք պետք է կարողանանք պատվով խնամել եւ փոխանցել մեր հաջորդ սերունդներին։ Երուսաղեմի Սփոց Հակոբյան զինվորյալ միաբանությունը միշտ փորձել է իր զինվորագրյալ ուխտը պահպանել, անշուշտ կրնակ ունենալով հայ ժողովուրդը, որովհետև բազմաթիվ անգամներ, երբ մեր պատյարկությունը խնդիրներ է ունեցել, մենք դիմել ենք հայ ժողովրդին, հայ ժողովուրդը ինքը իր սրբատեղիները պահպանել է, երբեմն զինվորներով, երբեմն աղոթքով, երբեմն նաև նյութական օժանդակությամբ եւ ուղակի անձնական ներկայությամբ։ Այսինքն գրեթե 16 դար հայ ուխտավորի ոտքը չի կտրվում Երուսաղեմից եւ ուրախ ենք, որ այդ ուխտը շարունակվում է։ Ինչ վերաբերում է խնդիրներին, խնդիրներ միշտ էլ կան։ Հիմա մեզ Արցախից էլ են ուզում հանել, Հայաստանից էլ են ուզում հանել, չգիտեմ, աշխարից էլ են ուզում հանել, բայց իրենց հանելով չէ։ Մենք գիտենք, որ մեր պայքարը, ինչպես որ Երուսաղեմում, այնպես էլ Արցախում սուրբ է, մեր պայքարը արդար է։ Մնացել եկեղեցիների հետ կապված պայքարները անշուշտ դրանք երբեմն իրավունքների հետ կապված խնդիրներ են, որ մենք փորձում ենք երբեմն ցավոք ստ, երբեմն ձեռքով, երբեմն նաև բանակցություններով, երբեմն խելք հասկացնելով, բայց մենք մեր սահմանների վրա ամուր կանգնած ենք, մեր զենքերը տեղում են, եւ հոգեոր եւ ֆիզիկական, այնպես որ պատրաստ ենք այդ պայքարը շարունակելու հանուն մեր ժողովրդի միասնականության։ Հայաստան, Սփյուռք եւ Արցախ աղոթքով միասին ենք։ Հերոստադիտող բարեկամներ, մենք ունենք հստակ նպատակ՝ մեր հերոստահաղորդումներում ներկայացնել Աստծո խոսքը, զուգահեռելով այն աշխարհի քրիստոնյա առաջին ժողովրդի մայր եկեղեցու օրենքներին, կանոններին, ավանդույթներին, եւ երբեմն ստանում ենք հեռախոսազանգեր, հաղորդագրություններ, արձագանքներ դարձ հոգու եւ ինքնության հոգեոր հերոստածրագրի վերաբերյալ։ Դուք սպասում եք հաղորդումների դադիվանքից, Սուրբ Ղեոնդյանց վանական համալիրից, Եղիշե Արաքյալի վանքից, որտեղ գտնվում է Վաչագան բարեպաշտի դամբարանը։ Աղոթքով եւ Աստծո առաջնորդությամբ մենք առաջիկայում կփորձենք կազմակերպել հաղորդումներ մեզ հասցեագրված թեմաներով։ Շնորհակալ ենք նաեւ այն առաջարկությունների եւ հարցերի համար, որոնք ձեզ հետաքրքրում են։ Իսկ հիմա, բարեպաշտ հեռուստադիտողներ, անդրադառնանք ձեր այն հարցին, որը վերաբերում է հոգևոր խորհրդանիշերին։ Բարեկամներ, մասնավորապես հարցնում եք, Պարքև Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի առաջնորդական գահի բազրիկներին պատկերված նարդյոք Սուրբ Թադեոս եւ Սուրբ Բարդուղեմիոս առաքյալների գլուխներն են, որոնցից հոգևոր ուժ է առնում Արցախի թեմի առաջնորդը։ Հարցի պատասխանի ակնկալիքով ուղևորվենք Արցախի թեմի առաջնորդարան։ Իհարկե, այս առուցները չեն խորհրդանշում ոչ Թադեոսին, ոչ էլ Բարդուղեմիոսին։ Մենք ունենք 4 ավետարանիչներ, որոնցից ամեն մեկը ունի իր խորհրդանիշը։ Առուծը խորհրդանշում է Մարկոս ավետարանչին, որովհետև ինքը երբ որ խոսում է Քրիստոսի մի տեսակ ծննդաբանության մասին, ինքը նաև իրեն կապում է Դավթի տոհմից, Դավթի տոհմն էլ առուծը տոհմ է, իր խորհրդանիշն էլ է եղել մի տեսակ առուծ, դրա համար Մարկոսի խորհրդանիշը առուծն է։ Հովհաննես ավետարանիչը, օրինակ, իր խորհրդանիշը արծիվն է, որը վերևից ցավառնելով, ամեն ինչ վերևից տեսնելով, մեզ հոգևոր մեծագույն գաղտնիքներ է բերում, ամենախորհրդավոր ավետարանն է իրենը, եւ ինքն է գրել հայտնությունը, այնպիսի գաղտնիքներ է մեզ համար բացահայտել։ Սուրբ Մաթեոս ավետարանիչը ունի մարդու կերպար կամ մարդանման հրեշտակի կերպար։ Իր ավետարանը գրած է հենց հրեաների համար, եւ եբրայերին է գրել, ուղղել հատուկ հրեա համայնքին, ասելով, որ Քրիստոս Աստծո որդին է, բայց նա մարդացավ, եկավ մարդկությունը փրկելու, որտեղ ստացավ մարդու կերպարանք, եւ դրա համար իր խորհրդանիշը մարդն է։ Իսկ Ղուկաս ավետարանիչը իր խորհրդանիշն է Եզը, ցուլը,
ինչու։ Երբ որ նավետարանը սկսում է Զաքարիայի տաճարից, այսինքն Սողոմոնի տաճարից, որտեղ Զաքարիան Հովհաննես Մկրտչի հայրը քահանան էր եւ նահատակ եղավ, այնտեղ ինքը նկարագրում է հին մովսական օրենքի համաձայն խորանի վրա մատաղ էին անում եւ ցլիկի արյունով սրսկում էին սուրբ սեղանը։ Դրա համար իրանը Եզի խորհրդանիշն է կամ ցլիկի խորհրդանիշն է։ Եկեղեցական ավանդության, որմնանկարչության, մանրանկարչության, խաչքարային արվեստում եւ հայրաբանական երկերում տարածված են բազմաթիվ խորհրդանիշեր։ Առաջին տպավորությամբ շատ միամիտ թվացող հարցը հոգևոր խորհրդաբանության տարբեր շերտերի անդրադարձն է կարծես։ Կյանքում կան բազմաթիվ խորհրդանիշներ եւ ամեն մի խորհրդանիշ ունի իր ազդեցությունը։ Մեր ամենամեծ խորհրդանիշը դա խաչն է, որի վրա Քրիստոս խաչվեց եւ իր արյամբ սրբագործեց այդ մահվան մահապատժի անարգանքի զենքը։ Խաչի վրա նա հաղթեց սատանային, սատանայից մահվան բանալիները իր ձեռքից վերցրեց։ Դրա համար ինքը խորհրդանշում է բուն Քրիստոսին, ասում եք նշան տերունական, չէ՞ մենք խաչակնքում ենք մարդկանց օրտելով, մեզ ենք խաչակնքում դևերից, փորձությունից փրկվելու համար, Քրիստոսին մեզ վրա ենք դնում, դաջում ենք Քրիստոսին մեզ վրա։ Մենք անձասարում ունենք 4 ավետարանիշների խորհրդանիշները, որ մտնում եք տաճար, 4-ը կա։ Այդ խորհրդանիշները գալիս են նաև Եզեկե Մարգարեի տեսիլքից, որն էլ կա նաև Հովանու հայտնության մեջ։ Եվ Գանձասարը մեր ամենաբացալիկ տաճարներից մեկ է քրիստոնեական աշխարհում, որտեղ Եզեկիայի Մարգարեի այդ տեսիլքը ամբողջ դաջված է, պատկերված է Գանձասարի վրա, եւ որտեղ կա Ադամը, Եվան, դրախտը, սուրբ հոգու նշանը, կենաց ծառը կա, դրախտի պատմությունը կա, եւ զանազան խորհրդանիշներ կան Գանձասարի վրա։ Խտացված է Հասան Ջալալ, այնպիսի բարեպաշտ մարդ է եղել, որը գիտեր անգիր այդ ամենը եւ փորձել է մի տեսակ համապարպակ ձևով Գանձասարում դա պատկերազարդել։ Դրա համար բացառիկ է իր գեղեցկությամբ եւ հագեցվածությամբ խորհրդանիշներով կրոնական աստվածաշնչային։ Մենք ինչու ենք այսպես խաչակնքում։ Հունարեն սա որ նայեք, այդ տարերը, որ փոփոխում են մատերով, Քրիստոս է դառնում։ Բայց միաժամանակ սուրբ երրորդություն է նշանակում եւ Քրիստոսի երկու բնությունները՝ աստվածային եւ մարդկային, որ մի նշանի մեջ մենք դա ունենք, սա խորհրդանիշ է։ Ամեն մի խորհրդանիշ շատ կարևոր նշանակություն ունի։ Շատ կարևոր է, որ բանիմաց լինենք, ինչ որ մի բան որ նկատենք, հասկանանք եւ զգուշավորությամբ վերաբերվենք մեր խորհրդանիշների նկատմամբ։ Հեռուստադիտող բարեկամներ, Աստծո 10 պատվիրաններից 3-րդը պատգամում է. Քո Տեր Աստծո անունը զուր տեղը չհիշես, որովհետև քո Տերն իր անունը զուր տեղը հիշողին անպատիժ չի թողնում։ Ինչ է նշանակում Աստծո անունը զուր տեղը չտալ։ Աստված սրբությունների սրբությունն է։ Աստված ամենազորն է։ Աստված ամենակարողն է։ Եվ Աստծո անունը հնչեցնելիս մեզ շուրթերից միայն աղոտք պետք է դուրս գա։ Ահա հրեաները հաճախակի Աստծո անունը չէին հնչեցնում, Աստված չէին ասում, մի որևէ էութենական բառ են օգտագործում։ Իսկ մենք, սիրելիներ, մեկ կարևոր գիտակցում պետք է ունենանք, որ մեր խոսքի մեջ պետք է ծայր աստիճան նվազ կերպով անդրադառնանք Աստված անվանը։ Մեկն ասում է Աստված վկա, մեկն ասում է Աստված այսպես։ Մենք կարծեք թե դարձրել ենք դա մեր կենցաղի, մեր խոսքի մի մասը։ Այդպես չպետք է լինի։ Մենք Աստծո անունը պետք է տանք եկեղեցում, Աստծո անունը պետք է տանք աղոթքի ժամանակ, որպեսզի այդ խորհուրդը, այդ սրբությունը մեզ համար վեհություն ունենա, որով խնդրում եւ հորդորում եմ ամենքիս, որ մեր խոսքի մեջ Աստծո անունը կրկնում եմ, Աստծո անունը, Աստված բառը հնչեցնենք միայն եւ միայն աղոթքի ժամանակ, որպեսզի Աստծո խոսքը մեզ հետ չկատարվի, թե ով իմ անունը զուր տեղը տա, անպատիժ չի մնա։ Եկեք աղոթենք, Աստծուն կանչենք օգնության եւ մեր խոսքի մեջ աշխատենք Աստված անունը չշշտել անտեղի եւ անիմաստ։ Thank you.
Ավելի հաճախ Աստծո անունը զուրտեղը հնչեցնում ենք անեկդոտների եւ կամ երթումների, երբ որ մենք ինչ-որ բան ենք ուզում վկայել, մեր խոսքը որ հաստատ է, այդ պարագային։ Դա կատարյալ հիմարություն է։ Ինչպես կարելի է անեկդոտ կամ կատակ մի խոսք վերածել, վերարտադրել Աստծո մասին։ Աստված սրբություն է։ Ինչպես կարելի է Աստծո խոսքով մեր խոսքի վկայությունը բերել, հաստատվելը բերել։ Մարդիկ գալիս եւ ասում են՝ Աստված մեզ ասաց, որ ձեզ հետ խոսենք։ Աստված ինձ տվեց այս շնորը։ Շատ բարի։ Ես չեմ դատավորը, որպեսի դատեմ, այդպես է թե ոչ։ Բայց մեկ բան գիտեմ. Ով Աստծո կողմից շնոր եւ սեր ունի, նա խոնարհության եւ սիրո մեջ է։ Հեզությունը եւ խոնարհությունը երբեք մարդուն թույլ չի տա ասելու, որ ես եմ ճշմարիտը, որ Աստված ինձ տվեց այդ շնորը։ Ահա սրանք այն երեք կարևորագույն եւ հաճախ հանդիպող դեպքերն են, սիրելիներ, որոնցից որ պետք է զերծ մնանք։ Մեր խոսքի վկայության համար Աստծո անունը չտանք, անեկդոտներ կամ կատակներ անելու ժամանակ Աստծո անունը չտանք եւ չփորձենք երբեւե ասել, որ Աստված ինձ տվեց շնոր, որպեսզի գամ քեզ հետ խոսեմ։ Մերեք բացառենք այն ամենը, ինչ որ դեմ է մեր եկեղեցու վարդապետությանը, ինչ որ դեմ է Աստծո խոսքին, այն խոսքին, որ ասում է՝ իմ անունը զուրտեղը չտաք։ Հերուստադիտող բարեկամներ, այսօր այսքանը։ Մեզ կարող եք հետևել Արցախի հանրային հերուստատեսությամբ ամեն ամսվա 4-րդ շաբաթօրը եւ YouTube-յան էջում։ Աստված ձեզ հետ, մնացեք խաղաղությամբ։ Ստեփանակերտ, Աստվածածնի Հովանի, Մայր Տաճար։